Simoni, Ishataki, Ais Aravutan, Pahin. Este ce muzum a să-l grajești? Uite, meng grajești ce nu te Simon a mișt, vine lui, meng șarchiru. Este să asumăm Ishatak, uite, un om, marcan si Ishatakove, vor meng, care o anume, te pe patințiune, e naiv. Ais deșvarin, ia vicea cum gote pândve, amra pândve, e Heng ստեղծել մեր ժողովրդի ապագա զարգացումը առաջընթացը ապահովելու համար։ Դժվար ժամանակներ են ապրում և այդ դժվար ժամանակները իր ուսերի վրա առաջին հերթին զգում է մեր ողջ ժողովուրդը, ոչ միայն անվտանգության, այլ նաև բոլոր ոլորտներում, և այդ դժվարություններն են, որ մեր պատմությանը թարք են բերել, մեր ամբողջ անցած ճանապարհի ընթացքում, որովհետև ապրելով տվյալ տարածաշրջանում մենք միշտ պայքարի մեջ ենք եղել, մենք միշտ ազատատենչ մեր ոգին փորձենք ավելի անկախ ունենալ, մեր ժողովրդի համար ավելի լավ պայմաններ ստեղծել, բայց միշտ մեզ հարվածել են և այդ հարվածներից մենք հարկով ենք դուրս եկել և գոտեպնդվել ենք։ Եվ դա նշանակում է, որ յուրաքանչյուր մեր պատմության դժվար ժամանակահատվածում մենք պետք է գտնենք այն ելքը, այն գոտեպնդումը, որպեսզի այդ հարվածներին մենք դիմանանք։ Եվ այս ամենի շրջանակներում կարծում եմ, որ այսպիսի տխուր պահերին առաջին հերթին մեր ժողովուրդն է վիշտաբրում, վշտակից լինում տվյալ ընտանիքին, հարազատներին, հանիկի հասարակությանը մեր ողջ ժողովրդին և դրանից ելնելով էլ նաև հետևություն անում։ Ես ուզում եմ առաջին հերթին Սպոպանքի իմ խոսքերը ասել մեր ողջ ժողովրդին։ Ասեք, տեսնեմ, երբ է հայի կյանքը եղել հեշտ։ Երբևից է։ Միգուցե խորհրդային միության տարիներին, բայց միշտ մեր հարևանների հետ մենք մահակի ու քարի կռվի մեջ ենք եղել և միշտ հարվածները այդպես եղել են, թե թիկունքից, թե կողքից, բայց դրանից մենք պատվով ենք դուրս եկել։ Եվ այդ պատվով դուրս գալու պահը մենք զգացինք նաև Արցախյան ազատամարտի ժամանակ, և նաև այսօր էլ ամեն օր զգում ենք, և որ մեր զինվորները սահմանին պատվով պաշտպանում են մեր հայրենիքը։ Երկրորդ, իհարկե ուզում եմ ասել, որ սա մեծ հարված է նաև բանակի ղեկավարությանը և ողջ անձնակազմին, որովհետև մենք կորցնում ենք մեր ծառայեկից ընկերոջը, մենք կորցնում ենք մեր ենթակային, կորցնում ենք, կորցրել ենք և հրամանատար, և զինվոր Հայաստանի և Արցախի տարբեր հատվածներից, և յուրաքանչյուր այսպիսի դեպք կուտակվում և բանակի հրամանատարությանն է առաջին հերթին հարվածում, որովհետև երբևիցե մենք չենք ուզի, որ մարդիկ իրենց երկնային կյանքին հրաժեշտ տային, որտեղ յուրաքանչյուրի ծառայությունը, յուրաքանչյուրի գործունեությունը այսօր անհրաժեշտ է մեր երկիրը պաշտպանելու համար։ Եվ այստեղ շատ-շատ հրամանատարներ, շատ-շատ գեներալներ, սպաներ կանգնած են, ովքեր որ տեսել են պատերազմի դաժանությունները, տեսել են դժվարությունները, ունեցել են հերոս ընկած ընկերներ, զոհված ընկերներ, և այսօր շատ դժվարին այս ժամանակահատվածում նաև ցավալի կերպով դա տեսնում են։ Եվ իհարկե ամենամեծ վիշտը այսօր Ճավրոսյանների ընտանիքն է ապրում, Սիմոնի այրը Ռաֆիկը, եղբայրը Ժորան, մայրը Կարինեն, տատին Ռիմա տատիկը, և ուզում եմ, որպեսզի մենք բոլորս միշտ լինենք նրանց ընտանիքի կողմը։ Բանակը իհարկե ամեն օր չի կարող լինել, որովհետև այն ամենայնիվ գտնում են, որ բանակը իր առջև դրված խնդիրը պետք է կատարի, պետք է շարունակի,
Այսպիսի դեպքերում մենք սառնասրտորեն հետևություններ ենք անում եւ փորձում ենք ճիշտ որոշումներ ընդունել եւ նաեւ շարունակել մեր առջև դրված խնդիրը, բայց հասարակությունը պետք է լինի նման ընտանիքների կողքին, նրանց հարազատների կողքին։ Ես ուզում եմ ձեր ընտանիքի համար սփոփանքի խոսքեր ասել, ցավակցել եւ միջակետին կոնարվում եմ ձեր ընտանիքի առջև, որովհետեւ դուք այն անձնավորություններից եք, ով դժվար ժամանակահատվածներում չի վարանել Սիմոնի ավագ եղբորը Ժորային 2012-14 թվականին ուղարկել ծառայելու Մեհրաբում, եւ նա պատվով ծառայել էր, իր ծառայությունը տվել է, եւ նույնն էլ անել Սիմոնի հանդեպ, ուղարկել իր սրբազան պարտքը, սահմանադրական պարտքը հայրենիքի նկատմամբ կատարելու համար։ Ես խոնարհում եմ այսօր Սիմոնի հիշատակի առջև, նրա ողջ ծառայության, թեկուզ այդ պահին ինքը զոհվել է դիպուկահարի կրակից, բայց այս տարիների ընթացքում ինքը ցույց է տվել իր արիությունը, ցույց է տվել իր նվիրվածությունը մեր հայրենիքին։ Մեր ազգային բանակը այսօր առանձնանում է հայրենասիրության բացառիկ աստիճանով Սիմոնի նման զինվորների ծառայության աշխին։ Մենք խոնարհվում ենք նրա հիշատակի առջև եւ նաեւ ուզում եմ ասել հետեւյալը, որ մենք չենք կորցնում մեր ընկերներին։ Մեր ընկերները մեր կողքին են, նրանք առաջին երկրին հայրենի հողում են, վաղը մենք Սիմոնի դին կհանձնենք, ինչպես Սուրբ Հայրը ասաց, որ ծնվել է հողից եւ նաեւ կգնա մեր մայր հողում է լինելու, մեր հարազատ հանիկում է լինելու եւ այն հուշարձանը, որը որ կանգնելու է նրա ֆիզիկական գոյության վրա, այն հրեղեն, քարեղեն կոթողն է լինելու, որ նրա հոգու ջերմությունը արևի ճառագայթների կողմից խփելու են այդ հուշարձանի եւ անդրադարձ կատարեն, սփռվեն մեր ողջ ժողովրդի վրա, որովհետեւ այսպիսի մարդկանց հիշատակ մենք պետք է վառ պահենք։ Ես ուզում եմ ասել, որ ողջ ժողովուրդն է հարազատ զավակի նման վերաբերվում ցանկացած զինվորի, բանակի ողջ ղեկավարությունը, ինչպես դուք Ճավրոշյանների ընտանիքը, այնպես էլ ողջ ժողովուրդը Սիմոնին հարազատ զավակի նման է ճանապարհ դնում դեպի երկնային կյանք, դեպի հավիտենականություն, ինչպես Աստվածաշնչում ասված է, հավատի Սուրբ մարդը մղիր եւ ընդմիշտ կանչիր, կարչիր հավիտենական կյանքից, որին կոչված ես, եւ ինքը ապահովել է հավիտենական կյանքը։ Մեր նման զինվորները իրենց 18-19 տարեկան հասակում հրամանատարները, որոնք որ երիտասարդ իրենց կյանքն են տալիս 21 մինչեւ 30 տարեկան հասակում, ապահովում են իրենց հավիտենական կյանք, եւ իհարկե նրա ծառայության համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով Սիմոնին մարտական ծառայության մեդալով են պարգևատրել։ Անկասկած այս ծառայությունը որոշակի առումով նաեւ հանդիսանալով ու որոշակի ռազմական առանձնահատկությունների արդյունք, մենք նաև կարճ ժամանակահատվածում կներկայացնենք Հայաստանի Հանրապետության պարգևի պարգևատրելու, բայց կարծում եմ, որ պարգևը չէ, պարգևը այն հուշն է լինելու, որ պահելու է իր հարազատները, իր ծնողները, բայց ամենամեծ պարգևը, ամենամեծ այսպես գնահատականը տալիս է սեփական ժողովուրդը իր հայրենի, իր զավակների համար։ Սիմոնը մեր շարքերում է դեռ ավելի։ Մենք այստեղ ենք մի շատ կարևոր բանի համար։ Իհարկե շատ դժվար է հենց այս պահին Սիմոնի հարազատներին, այս վշտի պահին ինչ-որ բան բացատրել, բայց ուզում եմ ասել հետևյալը։ Սովորաբար այսպիսի ցավը որոշակի նաև մեղմանում է առաջին հերթին
տվյալ անձնավորության արժանապատվության, նրա սխրանքի, երկրորդը, որ հասարակությունը կիսում է այս վիշտը եւ մենք պարտավոր ենք այս վիշտը կիսել եւ միշտ աջակից լինել նրանց ընտանիքին, բայց երրորդը ժամանակը։ Իհարկե ժամանակը ինչ որ մի ձեւ հարմարվում է, բայց մենք այստեղ ենք, որպեսզի մենք հասկանանք հետեւյալը, որ ժամանակ պետք չէ, որ մենք հասկանանք, որ նման զինվորները արժանի են մեծ գնահատանքի, նրանց քաջագործություններն ու սխրանքները ճափազանց բարձր են գնահատվում։ Ժամանակ պետք չէ, որ մենք հասկանանք, որ առանց պայքարի մենք չենք կարող ունենալ ազատ հայրենիք։ Եվ այս պահին, երբ որ մենք խոսում ենք նրա սխրանքի մասին, այս ցավը, հպարտությունը, ցավը եւ նրա կատարած սխրանքը միանում են եւ մեր բոլորիս համար բերում են հպարտություն, հավատացեք։ Առաջին իսկ վարկյանից, րոպեից մենք հպարտություն պետք է ապրենք նման զինվորների քաջագործությունների համար եւ իհարկե այն, այսպես ամրանում է եւ մեզ բոլորիս համար, առաջին հերթին բանակի ղեկավարության համար բերում պատասխանատվության մի այնպիսի աստիճանի, որ այլևս մենք սխալներ չգործենք, լինենք ավելի հետևողական, բայց ես չեմ կարող ասել, որ վաղը կլինի այսպիսի դեպ, թե չի լինի, տա Աստված, մենք պետք է ապավինենք Աստծու զորությանը, որ չլինի դեպ, բայց եթե հանկարծ փորձություններ լինեն, ապա ևս երկու սրբություն կա, որոնք իրենց գործի գիտեն, դա Հայոց բանակի հրամանատարությունն է եւ Հայոց բանակի զինվորներն են, ովքեր որ հենց այսպիսի սխրանքներով ապահովում են մեր խաղաղ արարումը, այնպես որ ինքը մեր շարքերում է եւ ես այս մեդալը ուզում եմ հանձնել Սիմոնի հորը եւ ասենք ևս մեկ անգամ խոնարհում, ես մեր ժողովրդի, մեր բոլորի, մեր բանակի ղեկավարության կողմից հիմա կհամբուրեմ Սիմոնի ճակատը եւ նրան երկնային կյանքի բարի ճանապարհ կասենք, մշտապես նրան զգալու մեր տակ, մեր հարկական, մեր հայրենի լեռնաշխարհում, մեր հայրենի հողի մեջ։ Բարի ճանապարհ քեզ, հարգելի